Հենց դու արի տեսնենք, սա սիրելիների հետ է կապված, կանխատեսենք հիմա, նախ տեսնենք, ով է սիրելիդ, ով ես դու, ով հիմա ինձ դիտում է, Верховная жрица։ Լավ է, իսկ սիրելիդ բավականին, ուրեմն, սուր լեզու, ծակող լեզու, մարդուն կարող է կծել, նեղացնել, վիրավորել, բավականին սենց նամրոտ անձ կարող է լինել, ունքերը միշտ էսպես, կարծես բողոքի գիրք լինի, հա, իսկ դու բավականին ավելի հետաքրքիր ես, Верховная жрица, ում մոտ նա կարող է հանգստանալ, իրեն լավ զգալ, գաղտնիքին, նրա կյանքում գաղտնի, ում հետ նա հանդիպում է։ Միգուցե ձեռքիդ կա ինչ-որ հետաքրքիր բրասլետ կամ գեղեցիկ ինչ-որ բան ձախ ձեռքիդ։ Լավ, ճանաչեցիր քեզ։ Եվ անցնենք, տեսնենք ինչ կա հիմա ձեր մեջ, ներկա պահին ինչ է կատարվում։ Ну, կապված է դա եռանկյունու հետ, որտեղ դուք հարաբերությունների մեջ դու ես նրա կինը և նա։ Միգուցե դիմել ես ինչ-որ մասնագետի, ինչ-որ գործողություն են արել, որպեսզի միասին լինեք, այդպես պահում ես կողքիդ։ Եվ տեսնենք այն, ինչին դու չես սպասում, դա կատարվելու է ձեր հարաբերություններում։ Այն, որ նա քեզ չի գնահատելու, անսպասելի ինչ-որ բան կարող է լինել սահմանափակման հետ, այսպես մի արա, այնպես մի արա, կարծես հիմարացնի, ես քեզ ինչ-որ բան խոսք չեմ տվել և այլը, բայց անձը քեզ հետ կապված կզգա ոտքը և ձեռքերը, ինչու, որովհետև ունի երեխաներ։ Եվ եթե դու պրետենզիաներ ներկայացնես անձը, հետագայում զգույշ եղիր, դուրակ քարտն է, կարող է, ինչպես հայտնվել է քո կյանքում, այնպես էլ հեռանա։ Ինչպիսի ապագա ունես ընդհանրապես ապագա դու նրա հետ, թե ոչ, եթե այո, ինչպիսի ապագա։ Ոչ, ձեզ մոտ միայն սիրային, սիրեկան կարող է լինել կամ սիրուհիդ, ուրիշ ոչ մի բան, որովհետև անձը կին ունի։ Եվ դու